Կապակցներից եւ կախվածություններից ազատվելու համար կատարիր այս վարժությունը, այն հո Յակոբ օգնում է ես քեզ երաշխավորում եմ։ Եվ այսպես, աջ ձեռքը պահեք ձեր դիմաց, ձախ ձեռքը դրեք ձեր սրտին։ Փակեք աչքերը, ուշադրությունը պահեք որովայնում, պորտի շրջանում։ Մտովի շնորհակալ եղեք այն ամենի համար, ինչ ունեք։ Այս մարմինը, այս կյանքը, այս շնչառությունը։ Շնորհակալ եղեք նույնիսկ այն մարդկանց, ովքեր ձեզ խանգարել են կամ խանգարում են, ու նրանց ցանկացեք խաղաղություն, սեր, հաջողություն, ցանկացեք, որպեսզի նրանք գնան հանգիստ իրենց ճանապարհով, լինեն երջանիկ, խորը ներշնչիր ու վերջում բացիր աչքերդ, իջեցրու ձեռքերը։ Կատարիր այս վարժությունը 7 րոպե։